Իշխան ձկան որոշ տեսակներ, ինչպես նաև նրա բարեկամ սաղմոնները, ունեն շատ հետաքրքիր գենետիկ կառուցվածք։ Նրանք ըստ միջավայրի կարող են փոխել սեռը։ Բարի օր, այսօր առաջարկում միասին պատրաստենք իշխան ձուկ բանջարեղենով։ Սկսենք իշխան ձկից։ Իշխան ձուկը մշակելու ենք եւ մարինացնելու ենք։ Տեղադրենք տախտակը։ Իշխան ձկան որոշ մաս մարինացնելու ենք, իսկ մնացածից արգանակ ենք պատրաստելու, որը ավելի ուշ վերածվելու է սոուսի։ Վերցնենք կացան, թող լինի ձեռքի տակ, կպատրաստենք նաև մարինադը, նոր կկպնենք ձկանը։ Մարինադի համար առաջարկում եմ կես կիտրոնի հյութ։ Կամած կիտրոնի կլեպը կպահենք վերջում ձեռքերը այսպես հոտազրկելու համար։ Կես կիտրոնի հյութին կավելացնեմ Վուստերշիրյան սոուս, 1 ճաշի գթալ։ Երեք ճաշի գթալ սոյա սոուս, մառանիկ ընկերության աղ, 1 ճաշի գթալ, կարմիր քաղցր պղպեղ, աղացած սև պղպեղ, բարձր որակի ձիթայուղ, 1 ճաշի գթալ և կարծում եմ բավական է։ Կարելի է նաև չոր կանաչիներից ավելացնել ուրց, ուրցը շատ է, օրեգանո, ուրցը ավելի ուժեղ է, համերը կծածկի։ Վերջ, մարինադը պատրաստ է, դու մի գնատեղ սպասիր այստեղ։ Այժմ մշակենք ձուկը։ Այն մաքրել եմ, լվացել եմ, այժմ կտրատենք։ Գլուխը, լողակները և պոչը կօգտագործեմ արգանակի համար։ Սկսենք լողակներից։ Անմիջապես այս գլուխը հեռացնելիս կկտրատենք մասնաբաժինների, չափաբաժինների։ Եվ գցում ենք մարինադի մեջ։ Շատ գեղեցիկ գույն ունի։
կտրել, անենք, տակնու վրա անենք, թող ձկան կտորները պատվեն հավասար մարինադով, թող մնա, ձուկը մարինացվի, անմիջապես փոխում ենք տախտակը, դանակը, դու այլևս պետք չես, կացան դնենք կրակին, վրան կավելացնենք եռացրած ջուր, այնքան որ ձկան կտորները ծածկվեն, համեմում ենք մառանիկ ընկերության աղով և արգանակ ենք եփում։ Մինչ ձուկը մարինացվում է, արգանակը եփվում է, անցնենք բանջարեղենին։ Բանջարեղենից կառաջարկեմ կարտոֆիլ։ Սա էլ մարինացնելու ենք և ուղարկելու ենք ջեռոց թխվելու։ Գործ ենք դնում սիրելի ամանը։ Կարտոֆիլը մշակելուց հետո կտեղափոխենք այս գեղեցիկ ամանի մեջ ջեռոցի և կուղարկենք ջեռոց, կարելի ասել թխվելու, կարելի ասել խորովվելու, մի խոսքով։ Լցնում ենք կարտոֆիլը, որը խոզանակով լավ լվացել եմ, բուսայուղ ենք լցնում, համեմում ենք մառանիկ ընկերության ծովի աղով, քրքումով, թող ոսկեզոծ երանք ստանա կարտոֆիլը, սխտորի փոշով, մառանիկ ընկերության այս համեմունքներ, մառանիկ ընկերության համեմունքներն են։ 4 պղպեղով, լավ տակնու վրա ենք անում, դու դեռ մնա։ Կարտոֆիլը ուղարկում ենք ջեռոց։ Կարտոֆիլը կպատրաստեմ գրիլ եղանակով։ Այ այսպես, 200 աստիճան։ Անցնենք մյուս բանջարեղենին, դա կանաչ լոբին է։ Այն խաշելու ենք։ Եռացրած ջուր ենք լցնում, համեմում ենք մառանիկ ընկերության աղով, և եփում ենք նախապես լվացած, մաքրած կանաչ պատիճավոր լոբին։ Կեփենք մոտ 5 րոպե։ Կարելի է ծածկել, որպեսզի արագ տեղի ունենա գործողությունը։ Արգանակն գրեթե պատրաստ է։ Մշակենք մյուս բանջարեղենը։ Դա
ցուկինին է։ Վերցրել եմ 2 ցուկինի։ Կարտոֆիլը կես կիլոգրամ էր։ Կտրատում ենք ցուկինի ձողիկների։ Եվ լցնում ենք սիրելի ամանի մեջ։ Ցուկինին մշակում ենք նույն կերպ, ինչպես եւ կարտոֆիլը։ Բուսայուղով ցողում ենք եւ համում ենք Մարանիկ ընկերության ծովի աղով, քրքումով, աղացած սև պղպեղով։ Կարելի է նաև սխտորի փոշի անել։ Մշակելուց հետո սա ուղարկում ենք ջեռոց։ Գործ ենք դնում ջեռոցի տապակը։ Վրան փռում ենք յուղաթուղթ։ Եվ շարում ենք ցուկինին։ Սա կդնենք ներքև ավելի։ Փրկենք լոբին։ Կրականջատենք, տապակը դեռ պետք է։ Սա լավ լվանում ենք սառը ջրի տակ։ Դու դեռ պետք ես։ Քամում ենք արգանակը։ Դու գնա կողք, ավելի ուշ ես պետք։ Այժմ ձուկը ուղարկենք ջեռոց։ Գործ ենք դնում երկրորդ տապակը։ Կրկին յուղաթուղթ ենք փռում։ Եվ շարում ենք ձկան կտորները։ Մարինադը դեռ պահում ենք։
ձուկը երկու կողմից կկարմրացնենք։ Այժմ անցնենք սոուսին։ Սոուսի համար առաջարկում եմ սոխերածանենք բուսայիղով։ Երկու միջին չափի գլուխ սոխ, մանր կտրատում և տապակում ենք։ Անմիջապես համեմում ենք մառանիկ ընկերության աղով, սոդայով և շաքարավազով։ Հենց սոխը փափկեց, կավելացնենք կանաչ սխտոր, թարմ սխտոր։ Անմիջապես կվերցնեմ սոուսի համար նախատեսված թարխուն, մոտ 4 ճուղ և նանա 4 ճուղ։ Սրանք թող մնան, առաջին հերթին մշակենք կանաչ սխտորը։ Կվերցնեմ կանաչ սխտորի միջին մասը, ոչ շատ սպիտակ և ոչ շատ կանաչ։ Այն հաճելի համային երանգ կհաղորդի սոուսին։ Հենց սոխը հալվեց, այսպես սոուսի վերածվեց, կավելացնեմ սպիտակ անապակ գինի։ Մոտ 2 ճաշի գթալ։ 2 րոպե եփելուց հետո կավելացնեմ 2 ճաշի գթալ մարինադ։ Կեփենք մոտ 3 րոպե։ Գործ ենք դնում հարիչի ամանը, թարմ նանան և թարխունը այսպես պոկոտում ենք, լցնում ենք ամանի մեջ։ Լցնում ենք նաև արգանակից 3 ճաշի գթալ։ Հարում ենք։ Լավ է։ Եփում ենք այնքան, մինչև թանձրանա, որից հետո կմատուցենք բանջարեղենի ձկան հետ։ Կերակուրը մատուցելիս կզարդարենք նռան հատիկներով և չերի լոլիկներով։ Իշխան ձուկ բանջարեղենով։ Մարինադի համար թասի մեջ լցնել կիտրոնի հյութ, վուստերշիրյան սոուս, սոյայի սոուս, աղ, աղացած կարմիր քաղցր պղպեղ,
սև պղպեղ, ձիթայուղ, օրեգանո, խառնել։ Իշխան ձկան լողակները, գլուխը եւ պոչը լցնել կաթսայի մեջ, ավելացնել եռացրած ջուր, համեմել աղով, արգանակ եփել, քամել։ Մնացած մասերը կտրատել, պատել մարինադով, մի կողմ դնել։ Թասի մեջ լցնել կարտոֆիլ, բուսայուղ, համեմել ծովի աղով, քրքումով, սխտորի փոշիով, 4 պղպեղ համեմունքով։ Տակնու վրա անել, տեղափոխել ջեռոցի տապակի մեջ, 200 աստիճան տաքությամբ ջեռոցում եփել գրիլի ռեժիմով։ Աղով համեմված ջրում կանաչ լոբի խաշել։ Կարտոֆիլի նույն թասի մեջ լցնել ձողիկաձև կտրատած ցուկինի, ցողել բուսաեղով, համեմել ծովի աղով, քրքումով, սև պղպեղով, սխտորի փոշիով, շարել ջեռոցի յուղաթուղթ փռած տապակի մեջ, կարտոֆիլի հետ ջեռոցում եփել։ Ձկան կտորները շարել ջեռոցի յուղաթուղթ փռած տապակի մեջ, ուղարկել ջեռոց։ Բուսայուղ տաքացնել, մանր կտրատած գլուխսող տապակել, համեմել աղով, սոդայով, շաքարավազով։ Ավելացնել կանաչ սխտորի ճյուղի կտրատած միջին մասը, սպիտակ անապակ գինի, մարինադը եւ եփել մոտ 3 րոպե։ Սոուսի համար հարիչի ամանի մեջ լցնել թարմ նանա, թարխուն, արգանակը, հարել։ Սոուսը լցնել տապակվող բաղադրիչների վրա։ Եփել այնքան, մինչև թանձրանա։ Եփելուց հետո մատուցել բանջարեղենի եւ ձկան հետ, զարդարել նռան հատիկներով եւ չերի լոլիկներով։ Հաջորդ անգամ ձեռքի տակ ունեցեք քարաճիկ, ավելուկ, թթու լավաշ, ընկույզ եւ ընտրյալ հատիկ, համի գաղտնիք, դե իհարկե մառանիկ։ Այսօր այսքանը։ Իսկ մենք կհանդիպենք, երբ կհանդիպենք։